Ընկեր Մանուկյան, կարամ ձեր հետ նկարվեմ։ Ինչ ասեցիր։ Կարամ ձեր հետ նկարվեմ։ Կարող է գիտես ես կասկադի արձաններից եմ, որ ուզում ես հետս նկարվես։ Դու ինչ ես բերանդ բացել։ Գնա դասանի դուռը բացի, հետո պայուսակդ բացի, հետո գիրքդ բացի։ Տեսնում ես ինչքան բացելու բան ունես։ Գրասեք էստեղից։ Գլուխս եք կորցրել, հա։ С ним, по-моему, что-то происходит, да? Мэри, բայց դու ես մեղավոր։ Բայց ես ինչ եմ արել։ Այն օրը ես հասցրել խեղճ տղային, որ ինչ ասես անում է։ Լավ էլի, ծիծաղում ենք, բայց ախր մեր դպրոցի պատիվն է, չէ։ Ну, как вы думаете, сейчас մենք Ադամյանին պատմենք, թե չէ։ Ուզում ես Ադամյանի տեղը զբաղեցնես իրան ճանապարհես այն աշխարհ, տենց էլ ասա։ Ну, в принципе, վատ բան չես ասում, կարելի է մտածել։ Իա, ես մենակ։ Ես մենակ չեմ, Գիսանեի հետ եմ։ Դու շատ էլ լավ հասկացար ես ինչ նկատի ունեմ, Արտեմ։ Չհասկացա։ Ձերքումդ ի՞նչ է։ Պայուսակ։ Մյուս ձերքումը։ Որ ձերքումս։ Որ պայուսակը չի։ Օդ Մարտինայի պիստակյամով թխվածքա բլիթ։ Համել ինչից էինք խոսում, ես թելը կորցրեցի։ Ոչ մի բան, լավ։ Ինչ ես դու սենց հանգիստ կանգնել։ Դու ընդհանրապես ինտերնետ ունես, ես քո փոխարեն դասից կթռնեի։ Դասիցը ո՞րն է, քաղաքից։ Բայց ինչի համար։ Ուրեմն մեկը վիդեո է հրապարակել, որտեղ Մանուկյանը երգելով փող աշխատում։ Բայց ես ինչ կապ ունեմ դրա հետ։ Հեսա որ գա, սաղմուրը քո վրա է թափել։ Մարշ դասի։ Էնել ինքը ես։ Անաքյան, տեղում։ Ընկեր Մանուկյան, ես այդ տեսանյութի հետ ոչ մի կապ չունեմ։ Ինչ տեսանյութ, ինչեր ես խոսում այ տղա։ Ինչ տեսանյութ, ինչեր եմ խոսում։ Դուք ինչ եք բերաններդ բացել, լրպայ է հեռախոսը։ Մարշ դասի։ Արդեն 40,000 դիպչում ունի։ Լավ այլի, որ դպրոցից հեռացնեն առանց գործ չի մնա։ Երեխեք։ Մարինա Ռոբերտովնա, ավելի բարձր, թող լսեն, այդ տիկին, սենց որ գնա դուք եք աշխատանքից դուրս մնալու։ Եվ հետո այդ վիդեոյում ես չեմ, դա սարքած է։ Մոնտաժ, ձեր լեզվով ասած, շանտաժ։ Օնիկ ջան, մենք հենց այդպես էլ մտածեցինք։ Այդ տիկին, դուք ում նկատի ունեք, Մարինա Ռոբերտովնային, թե Միս Մերին։ Երկուսին էլ։ Ընտիր, դե ես գնամ այդ սրիկաներին գտնեմ։ Այ տիկին, իջեք սեղանից։ Վրես ազդում է։ Девочки, а это уже совсем не смешно, серьезно. Լավ բան չստացվեց։ Դու չէիր ասում, որ իրան հանձնում է։ Հա, բայց ես չգիտեի, որ սենց պատմություն կդառնա։ Երեխեք։ Մի հատ շուտ անջատեք հեռախոսները։ Նստեք ձեր տեղը։ Երեխեք, խնդրում եմ հիմա ինձ ուշադիր լսեք։ Ընկեր Մանուկյանը ձեր դասատուն է, իմ կոլեգան է, ի վերջո ինքը արժանի չի նման վերաբերմունքի։ Ու երեխեք, մենք չգիտենք ինչի է այդ տեսանյութը հայտնվել համացանցում։ Եկեք էլ մեկնաբանություններ չանենք։ Եկեք անցնենք մեր դասի, хорошо? Լիլիթ։ Լավ էլի Մանուկյան, սենց բան են անում։ Լիլիթ ջան, խնդրում եմ ինձ ների էլի։ Ուղղակի այդ fake վիդեոն ինձ շարքից հանեց։ Դու հո գիտես թե ես ինչ adekvat մարդ եմ։ Լիլիթ ջան, բայց մերին հավատաս չէ, որ այդ վիդեոյում ես չեմ։ Օնիկ, կարող է քո այդ մի բան են չի։ Այսինքն ինչ են չի։ Դե, այս վերջերս շատ տարօրինակ ես քեզ պահում։ Այդ երբ եմ ես ինձ տարօրինակ պահել։ Դե որ մեկն ասեմ, թեկուզ մերի դասարանի երեխաների սպորտային ունակությունների մասին քո երևակայությունները։ Դա երևակայություն չի, դա իրականություն է։ Ու ես հաստատ կապացուցեմ։ Հանգիստ կեր։ Հանգիստ եմ ուտում։ Չի երևում։
Ինչ չի երևում է։ Ես գիտեմ, որ դու քոնը վերջացրեցիր իմին ես անցնելու։ Դրա համար էլ տենց եմ ուտում։ Ինչ անեմ, իմ ամենամեծ թուլությունը աթենքի սարդել կանելը։ Չեմպիոններ, բարի ախորժակ։ Շնորհակալություն։ Համեցեք դուք էլ կերեք։ Չէ, այդ ես եմ ձեզ հրավիրում դասերից հետո մարզադաշտ։ Ու խնդրում եմ հրավերս չմերժեք, որովհետև ես շատ նեղացկոտ եմ ու կարող է ձեզ հեռացնեմ դպրոցից։ Իսկ կարող ենք իմանալ ինչով ենք արժանացել ձեր պատվավոր հրավերքին։ Այո, դու հորիզոնական ձողի վրա պիտի վազես 1000 մետր, դու էլ վազքուղում 750-ը ձգում պիտի անես։ Մի խոսքով հակառակը։ Հուսամ հասկացանք։ Բայց ախր ընկեր Մանուկյան, Ես ասում եմ, բայց ախր ընկեր Մանուկյան, չհասկացանք։ հասկացանք։ Ապրեք։ Հուսամ այն օրվա պես ինձ խայտարակ չեք անի։ Չէ, չենք անի։ Ուրեմն մի հատ էլ ապրեք, որ համազգեստով կգաք։ Արտեն, բա հիմա ինչ ենք անելու։ Դե կվայելենք կյանքը ինչքան կարող ենք։ Լսի, կարող է էլի խնդրենք։ Չէ, չենք կարող։ Չես խառնվել, Նարեկ, հանգստացի մի բան կանենք։ Լավ։ Ման։ Ես չկա, ինչ ես եկել։ Վայ Արնո ջան, բարև տղես։ Ուրախ եմ քեզ տեսնելու համար։ Ես էլ եմ ուրախ մամ ջան, բայց դժվար ինչ որ բան արած լինեմ, որ քեզ դպրոց կանչեն։ Չէ, տղես, այս անգամ դու չես արել։ Այս անգամ կադրերի բաժնում են արել։ Ուսումնական պայմանագրի հետ ինչ որ խնդիր կար, եկել եմ ստորագրեմ։ Իսկ ինչ ես սենց խառնվել իրար։ Չեմ խառնվել մամ ջան։ Լավ դե գնա ստորագրի, արի արագ գնանք տուն, էլի սոված մեռնում եմ։ Արդեն ստորագրել եմ, տղես։ Թույն գնացինք։ Սպասի, էլի, ասում եմ, քանի եկել եմ մի հատ դասղեկի տեսնեմ նոր գնամ։ Մերս նենց ես ասում, ոնց որ կյանքում դասղեկից չես տեսել։ Արնո, կարող է էլի ինչ որ բան ես արել։ Մամին այ տենց էլի, իհարկե ոչ մի բան չեմ արել։ Առավել եւս տղես, մտածելու բան չունես։ Մի հատ կհիշացնես, ուսուցչանոցը որ կողմում էր։ Ոնց Արնո։ այն կողմում էր։ Լավ, տղես, ապրես, դե տանը կհանդիպենք։ Մենակ Մանուկյանին չտեսնի։ Մենակ Մանուկյանին չտեսնի։ Մի խոսքով, ասում ենք մենք տենց բան չենք արել կամ հորինում եք կամ էլ ձեզ թվացել է։ Հա որ։ Հաստատ, ուզում ես դու էլ մի բան ասա, այսինքն չէ, լավ, ես ամեն ինչ կասեմ։ Հաստատ։ Հա, Մանուկյանով է, որ մենք իրանից վախենանք։ Հիմա ձեզ կապացուցեմ, որ ոչ մի բան էլ չեմ խորի։ Եկեք։ Ահա, շատ լավ է, որ ժամանակին եկաք։ Դե, ով է առաջինը։ Համեստություն եք անում։ Լևոնյան։ Ես եմ։ Քանի որ առաջինը բացահայտել եմ քո ունակությունները, ուրեմն կսկսես դու։ Ներողություն, ինչ ունակություններ։ Ոնց ինչ ունակություն։ Նոր բուֆետում ինձ ասացիք, որ խայտարակ չեք անելու։ Բայց դուք ինչ ասում եք, ես չեմ արել ու երբևէ չեմ էլ անելու։ Լսի, ուզում ես ասես 1000 մետրը 3 վայրկյանում վազողը դու չէիր։ Երթվում եմ, ես չեմ եղել։ Կամ ձեզ թվացել է, կամ էլ մեկի հետ խառնել եք։ Կարողա դու էլ ասես 750 ձգում չես կարողանում անել։ Շատ կուզեի ես արած լինել, ընկեր Մանուկյան, բայց երդվում եմ, դա էլ ես չեմ արել։ Հավանաբար ձեզ թվացել է։ Թվացել է։ Հիմա ես ձեզ սև թվացել ցույց կտամ։ Վերջ, ես թույլ չեմ տա իմ աշակերտների հետ նման ձևով խոսել։ Ախր այ միս Տղաներ, գնացինք։ Բադալյան, գնացինք։ Բայց միս մերի ախր։ Քաշվանք։ Քաշվակ, ովքերով ինչի։ Մենք, որովհետև մաման եկել է դպրոց։ Հա ինձ ինչի ես խառնում։ Բավար Մանուկյանին տեսնի դպրոցում։ Քաշվանք։ Տիկին Սոնա, դուք անհանգստանալու կարիք չունեք։ Արնոյի մոտ համ վարկն է կարգավորվել, համ իր գնահատականներն են կարգավորվել։ Շատ ուրախ եմ Մարինա Ռոբերտովնա։ Ճիշտն ասած, այս վերջերս ես էլ եմ Արնոյի մեջ փոփոխություններ զգում։ Վայ։ Բարև ձեզ, ընկեր Մանուկյան։ Բարև ձեզ։ Մենք ծանոթ ենք։ Ինչ է նշանակում մենք ծանոթ ենք։ Տիկին, դա նշանակում է, որ մենք արդյոք իրար ճանաչում ենք, թե ոչ, մենք ծանոթ ենք։ Չէ, ես գիտեմ այդ բառի նշանակությունը, ուղղակի իմ զարմանքը կայանում է նրանում, թե դուք ինչի եք այդ հարցը տալիս ինձ, որովհետև դուք երեք մեր տանն եք իմ տղայի հետ։
Այ տիկին, ինչեր եք խոսում։ Դուք Առնոյի ֆիզկուլտուրայի դասատուն չեք։ Այո, դասատուն եմ։ Դուք երեք եկել եք մեր տուն վարձակալելու մեր բակում գտնվող տարածքը։ Լսեք, դուք երևի խառնում եք։ Կիսանե, գնացինք։ Ես դուք ինչ եք երկուսով դասարանում։ Իսկ ինչով է պայմանավորված քո այս աննախադեպ ուրախությունը։ Դե Մանուկյանից հենց նոր պրծա։ Բայց ես քո փոխարեն տես չէի ուրախանա։ Ինչի՞։ Որովհետև մաման եկել է դպրոց ու հիմա ուսուցչանոցում է։ Քո մաման աստա, ես ինչի տխրեմ։ Բա որ Մանուկյանին տեսավ։ Մանուկյանը հենց նոր մտավ ուսուցչանոց։ Այ հիմա հաստատ քաշվանք։ Եթե ետ եք կանգնում ձեր որոշումից, հենց այդպես էլ ասեք։ Լսեք, տիկին, ինչ որոշում, ինչ ետ կանգնել, ինչեր եք խոսում։ Հիմա ուզում եք ասեք, որ երեք դուք չեք եկել մեր բակ վարձակալելու մեր բակում գտնվող տարածքը։ Ասացի էլի չէ, նյետ, նայ, նո։ Ինչա կատարվում։ Պարզվում է, որ Մանուկյանը Առնոյի մամայից տարածքա վերցրել վարձակալությամբ եւ հիմա ասում է, որ տենց բան չի։ Իսկ կարող է Առնոյի մամեն ինչ-որ բան խառնում։ Հաշվի առնելով Մանուկյանի վերջին շրջանի պահվածքը, ես վստահ եմ, որ ինքն է ինչ-որ բան մոգոնում։ Լսեք, հերիք է, այամ չեմ համբերում էլ ես ամեն ինչ, ինչ եք խոսում։ Դուք եկաք, գումարը տվեցիք, անգամ ուզում էի պայմանագիր կնքեի, բայց տղաս ասաց, որ մեր ֆիզկուլտուրայի ուսուցիչն է, ես էլ ասեցի դե լավ պայմանագիր չենք կնքի։ Տիկին ջան, եւս մեկ անգամ եմ ասում, այդպեսի բան։ Տիկինցոնա, եկեք ես ձեզ ճանապարհեմ, մենք այս հարցը անպայման կպարզաբանենք։ Դուք ճանապարհեք։ Հələ խոստալ են, ինձ արեք, դուք գնացեք հələ։ Եկեք պատկերացնենք ամենավատը։ Ես եկել եմ, դուք պատկերացեք, ես կեսից կկպնեմ։ Ասենք, այնուամենայնիվ իրանք իրար հանդիպում են։ Ոչ մի ասենք առավել եւս այնուամենայնիվ։ Եթե դու տեսել ես, որ Մանուկյանը մտել է ուսուցչանոց, ուրեմն հաստատ հանդիպել է։ Լավ, հանդիպել է։ Հետո ինչ։ Ասեմ Արտեմ։ Խոսքից խոսք կբացվի։ Մանուկյանը կպարզի, որ երեք Առնոյից տանն է եղել ու վարձակալել է իրենց տան ներքևի տարածքը։ Բայց քանի որ ինքը այդ ամեն ինչը չի արել, վախենում եմ պատկերացնեմ Տիկին Սոնայի ու Մանուկյանի խոսակցությունը։ Մի խոսքով խառն ամեն ինչ։ Լուրջ ես ասում։ Բաց թողեք ինձ, բաց թողեք ինձ։ Օգնեք, բաց թողեք ինձ։ Ուրեք բաց թողեք։ Բաց թողեք ասում, ես մեղավոր չեմ։ Լսեք այդ իմ գլխի սարքել են։ Բաց ծիծաղում ես, հա, Արտեմ տղա։ Միս մերիդ կասես հայնիկը փողել, բաց թողեք։ Սանասար, բանասար, ջիջի, գո։ Մենք իրոք չափերը անցանք։ Հաստատ։ Մենք թե դու։ Մի րոպե։ Մենք հիմա պիտի մտածենք ինչ անենք ու արագ ուղենք այս ամեն ինչը։ Եկեք գնանք իմ մոտ կմտածենք։ Չնայած ես ու դու պետք է մտածենք։ Էսի մտածելու է չով։ Ինձ էլ կտաս։ Որ ինչ-որ հետաքրքիր միտք արտահայտես, այդ ժամանակ կտամ։ Բայց դու իմ կողքը ուտում ես, ես ոնց կարամ մտածեմ։ Քո մտավոր ճունակությունները մի բարձի իմ թխված կաբլետի վրա։ Ես գիտեմ ինչ պետք է անենք։ Մենք կպատմենք մեր արածների մասին։ Այսինքն պատմենք էլի մասին։ Բայց տենց ոնց կլինի։ Դե կլինի, որ անմեղ մարդուն մեր պատճառով տարան հոգեբուժարան։ Քո պատճառով։ Ոնց թե իմ պատճառով Արտեմ։ Այսինքն իմ պատճառով է էլը անմարդկային արագությամբ վազել, որ հետո Մանուկյանին բոլորը աննորմալի տեղ էին դրել։ Ես վազել եմ Արտեմի փոխարեն։ Լավ էլի էլ վերքից վրա աղմի լցրա։ Բայց պատկերացնում եք ինչ կլինի, որ բոլորին պատմենք իր մասին։ Բայց ով ասաց, որ պիտի բոլորին պատմենք։ Միայն մի հոգու։ Լովիկ չկա։ Երեխեք ջան, ստեղ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեխեք ջան, լսել եմ այս տարածքի վարձակալին հոգեբուժարան են տարել, հա։ Հա, կա տենց բան, մամ ջան։ Բայց դա թյուրիմացություն էր, Տիկին Սոնա։ Գիսանե ջան, թյուրիմացությունը հենց ինքն է։ Դու տեսնեիր ուսուցիչների մոտ ոնց էր համոզում, որ մեր տուն չի եկել, ինձ գումար չի տվել։ Չգիտեմ։ Մամ, ինքը իրականում նորմալ մարդ է, ուղղակի մի քիչ խնդիրներ ունի, էլի, երևի պայտակ ուղեղը մթագնել է։ Չգիտեմ Առնո ջան, այս ամեն ինչը ինձ դուր չի գալիս։ Լավ կլինի իր գումարը հետ վերադարձնենք ու այս տարածքն էլ ուրիշին վարձակալությամբ տանք։ Մա չէ, էլի խնդրում եմ, ամեն ինչ նորմալ կլինի, խնդրում եմ, էլի հավատա։ Ես որ իրան տեսա, ոչ մի բան էլ նորմալ չի լինելու։
Եթե չեմ սխալվել, շունը սատկել էր, դրա համար adekvatությունը կորցրել էր։ Կարճ ասած ինչ ուզում եք արեք, երեխեք ջան, դուք որոշեք, ես գնացի։ Բայց անկախ քեզնից լավ էլ միտք արտահայտեցիր Արտեմիկ։ Որտեղ ենք կանգնել։ Դու ասացիր, որ իմ մասին ոչ ոքի չպիտի պատմես, բացի մի հոգուց։ Հա, ասեմ։ Հենց Մանուկյանին։ Ինչի հենց Մանուկյանին։ Որ ինքը իր որոշումներից հետ կանգնի։ Ու ինչը ոչ պակաս կարևոր է, հետ կանգնի նաև Մերիից։ Այսինքն դու ուզում ես ասես, որ մենք Մանուկյանին ասենք, որ Մերի փոխարեն Էլնա գնացել ժամադրության։ Ես պատկերացնում եմ, որ Մանուկյան իմանա ինչ կանի իր հետ։ Բայց պատկերացա, եթե մենք ոչ մի բան չանենք, ինքը ինչ կանի իր հետ։ Իսկ եթե Մանուկյանը պատմի իր մասին բոլորին։ Թեկուզ եթե պատմի, իրան ոչ մեկ չի հավատա։ Մնաց ամենակարևոր հարցը։ Կլինիկայից իրան ո՞նց ենք անելու։ Այ դա ամենահեշտն է։ Էլը կդառնա գլխավոր բժիշկը ու Մանուկյանին դուրս կգրի։ Ոնց կասեիր դու փառահեղը։ Կարող է իզուր ենք սպասում։ Դե եթե ուզում ես դու կարես գնաս։ Չէ։ Ես ավակի հետ մոտ եմ։ Խոսեմ բացակա չեն դնի։ Ես քո տեղը լինեի, տենց վստահ չէի խոսա։ Մանուկյանը։ Ընկեր Մանուկյան, ձեզ մի րոպեով կարելի է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչ է պատահել, ուզում եք հետս նկարվեք։ Չէ, ես ուրիշ հարցով ենք եկել ձեր մոտ, ընկեր Մանուկյան ջան։ Ինչ հարց։ Մենք եկել ենք ձեր բոլոր հարցերի պատասխանը տանք։ Լսեք, ինչ եք խոսում, ինչ հարցերի պատասխան։ Դե օրինակ ոնց ստացվեց, որ իմ եղբայրը տենց արագ վազում էր ու ձեզ ոչ ոք չէր հավատում, բայց տենց բան եղել է։ Մի րոպե, դուք նույնպես իմ կարծիքին եք։ Հա, ընկեր Մանուկյան ջան։ Եկեք գնանք մեր դասարան, ես ձեզ ամեն ինչ կպատմեմ։ Բա եք սպասում, գնացինք։ Եկեք ընկեր Մանուկյան։ Դե նստեք։ Սկսեք, պատմեք տեսնեմ։ Ընկեր Մանուկյան, բանը նրանում է, որ Արտեմի փոխարեն ուրիշն է եղել վազողը։ Ինչ ես խոսում, ես ինքս եմ տեսել ոնց էր Արտեմը վազում։ Դա նորմալ է, որ դուք տենց եք տեսել։ Այդ ուրիշը ում մասին որ պատմում էի, կերպարանափոխվելու ունակություն ունի։ Ուզում եք ասել, որ Արտեմը կարողանում է կերպարանափոխվել, հա։ Այդ աղայի չի սեղանից։ Արտեմը չէ, այլ մոլորակայինը։ Լավ, էլի։ Ես էլ գիտեմ լուրջ բան էիք ասում։ Արնո։ Մի վարքյան սպասեք։ Կարանք։ Էլ։ Իմ արև, ես ինչ ա, ես ով ա։ Ընկեր Մանուկյան, ինքը էլ 17-ն է, մեր մոլորակի հյուրը, ինքն է կերպարանափոխվում։ Արտեմի ռեկորդ սահմանողը ինքն էր։ Մյուս ռեկորդ սահմանողն էլ էր ինքը։ Հիմա ամենացավոտը ու ամենակարևորը պիտի ասեմ։ Ձեր հետ ժամադրության նույնպես ինքն էր եկել։ Ընկեր Մանուկյան, հավատացեք ձեր հետ ամեն ինչ կարգին է։ Մենք ձեզ ամեն ինչ կպատմենք։ Եթե իհարկե պատրաստեք։ Պատրաստեք։ Մանուկյանի դեմքն ամեն ինչ արժեր։ Մենակ դրա խաթր բոլորին կարելի էր պատմել Լեովիկի մասին։ Ամբողջը մենակ ես ուտելու։ Չէ, իհարկե։ Մա դուք թողես ես մենակ ուտել։ Ճիշտ պատասխան։ Հուսանք Մանուկյանի գործերը կկարգավորվեն։ Մանուկյանը վաղը շատ գործեր ունի անելու։ Հələ պետք է մամայի սիրտը շահի, հələ պետք է Մերիի հետ գործերը կարգավորի։ Եթե ինչ որ բան այն չեղավ, ստիպված ենք քեզ հրաժեշտ տանք Լեովիկ ջան։
Հուսանք կստացվի։ Իսկ քանի քեզ հրաժեշտ չենք տվել, ասում եմ կարող եմ մի հատ գիտապտտենք։ Բայց առաջարկում եմ խնձորի վերաբերյալ ինչ-որ գիտապտույտ անենք։ Մաման ինձ ուղարկել է խնձոր առնելու, ես էլ հավես չունեմ գնամ խանութ։ Մի անգամից գնանք ընդեղից էլ մի 2 կիլո հետս կբերեմ էլի։ Ոնց որ օգտակարի հետ համատեղ ենք։ Արնավ, չգիտեմ, խնձոր կկարողանանք բերել թե ոչ, բայց խնձորի մասին գիտելիք հաստատ կստանանք։ Իսկ արանք չէ՞ դե խնձոր ուտենք։ Իհարկե։ Դե ում ենք սպասում, գնացինք։ Գնացինք։ Այս խնձորի այգում ենք։ Այո։ Իսկ ավելի կոնկրետ, խնձորի ծառի տակին, ես իմ յարը սիրեցի, խնձորի ծառի տակին։ Տեսնում ես, սկի ծառը չդիմացավ քո բաղձայնին։ Չտեսա, զգացի։ Իսկ դուք ինչ գիտեք խնձորի մասին։ Դե ես գիտեմ, որ եթե Եվան խնձորը չուտեր, մենք հիմա դրախտում կապրեինք։ Իսկ ուրիշ։ Մեկ էլ Սպիտակաձյունիկը Եվայի ճանապարհով գնաց, խնձորը կերավ ու քնեց։ Դու Սպիտակաձյունիկ ես նայել այ թզուկ։ Գիսանեն էր նայում, ուղղակի անցնում էի հեռուստացույցի մոտով։ Իսկ դու Արնո, դու ինչ գիտես խնձորի մասին։ Դե ես գիտեմ, որ խնձորը բան է արել բանի գլխին, Նյուտոնի գլխին, ու Նյուտոնը ինչ։ Ու զարթնելա։ Զարթնելա ու վերջ։ Չէ, բան է արել հորինելա։ Ինչն է հորինել։ Ասեմ։ Գունավոր հեռուստացույցը։ Եթե դու իմանայիր խնձորի կարևորության եւ յուրահատուկ լինելու մասին, ապա այսպես չէիր վարվի։ Դե ասա որ իմանամ։ Նախ սկսենք նրանից, որ խնձորը երկիր մոլորակի ամենատարեց բնակիչներից է։ Այն հայտնի է դարձել մարդուն ավելի վաղ, քան մյուս բերքատու ծառերը, իսկ խնձորենու հայրենիքը համարվում է Աճտաշատը։ Ոչ, Կենտրոնական Ասիան։ Իդեպ, խնձորենիների ընդհանուր նախահայր համարվող վայրի խնձորենին մինչ այժմ աճում է Ղազախստանում։ Վայրի խնձորենին ո՞րն է։ Կարող է ինքը մեզ կծի։ Համարենք ծիծաղեցինք, իսկ հիմա եթե կարելի է, շարունակենք։ Շարունակեք։ Խնձորը շատ հարուստ է վիտամիններով եւ իր մեջ պարունակում է այնպիսի տարրեր, ինչպիսին են կալիումը, կալցիումը, ֆոսֆորը, նատրիումը, երկաթը, մոլիբդենը, ցինկը եւ բարիումը։ Իդեպ, ի սկզբանե խնձոր ուտում էին միայն հնադարյան կենդանիները եւ ընտրելով ծառերից ամենամեծ ու քաղցր պտուղները նպաստում էին խնձորի սերմի տարածմանը։ Ավելի ուշ խնձորը փորձեցին մարդիկ եւ շատ հավանեցին այն։ Այսպիսով խնձորը դարձավ մարդկանց սննդակարգի կարևոր անբաժան մասերից մեկը։ Էս ինչ եղավ։ Երկնքից 3 խնձոր ընկավ, ինչը նշանակում է, որ մեր գիտապտույտը մոտեցավ ավարտին։ Հա, հասկացա։ Մեկը պատմողին, մեկը լսողին, մյուսն էլ մյուս լսողին։ Դիր էստեղ։